مل پاهانج اینا زور مل رخه که تارا من خراباغی تارا سکون یف اغلا خوز پر مل هایکاکان زور که پتا خراباغی تانین برن مل رخانه ره تارا این مل هایستانی بانی میج هیما هارت اینا بور آمسی گرسونین لاچینی تارا سکه پاک ولیا بر زور آرتن پتا تردی آزرباجانین یف مل رخه که منالوین اندخ գերի այս հարցը ով է լուծելու եւ ո՞նց են լուծելու մեր երեխեքին երբ են ընդից դուրս բերելու բերեն այս հայկական զորամասերը թե չգիտեմ որտեղ են բերելու մեր հարցը հետա 4-րդ կետը ինչի չեն իրականացնում մենք խնդրում ենք պահանջում ենք այս ղեկավարությունից որ այս հարցը լուծեն վերջապես մեր երեխեքը խոմ գերի չեն մնալու այդ մնացած գերիների հետ մեր երեխեքն ողջ առողջ կռիվը վերջացած ժամանակ նորից գերի պետք է մնա մեր պահանջը էսա որ մեր երեխեքին վերեն հասցնեն մեր հայկական տարածքում թող ծառայեն մենք չենք ասում թող ծառայեն դոյլի ծառայեն ծառայությունը շարունակեն մնացել է 40 օր իմ տղային ծառայելու բայց ես պահանջում եմ եթե վերջացել է կռիվը պայմանավորվել են ստորագրել են որ այդ տարածքները պետք է տան դու մեր երեխեքին բերեն մեր նաչինի հանձնել մեր երեխեքին բերեն Գենոկյան Դավիթ վիրավորված տղես այդ պատերազմի ժամանակ վիրավորված եկավ նորից բուժվեց մի քանի մտամ թե օրով ինքը իր կամքով ասեց պապա ես գնում եմ իմ ընկերներից հասնեմ ես գնում եմ իմ բանակը ծառայությունը շարունակելու հիմա այս մարդը վտանգի մեջ է մեր երեխեքը վտանգի մեջ են ժողովուրդ մենք պահանջում ենք այս կառավարությունից, ղեկավարությունից, որ այս հարցը լուծեն վերջնական, մեր երեխեքին այսօրա վաղնա բերեն հասնեն Հայաստանի կազմի մեջ։ Մեր պահանջը է։ Հիմա մեզ ՊՆ-ից ուղարկում են այնտեղ, ուղարկում ենք եկել են կառավարության շենքի մոտ, սպասում ենք, որ ինչ որ մեկը պետք է ովը եսիմ չգիտենք ով, վարչապետն է ով, պետք է գա մեր այս հարցին պատասխանի։ Մենք սպասում ենք այդտեղ, մենք ոչ միտեղ չենք գնալու։ Մենք պատրաստ ենք միջև մի քանի օր եպա սպասենք, նստենք, հացադուլ անենք, միջև այս հարցը չլուծենք։ Մենք իրանք պարտավոր են հարգել այս ժողովրդին։ Եթե վարչապետը սիրում է դիմիշ հպարտ քաղաքացի խոսքերով, ուրեմն թող ինքը այդ հպարտ քաղաքացու առջև որոշակի պարզաբանումներ անի։ Ամենաառաջին ու կարևոր հարցը, մենք պահանջում ենք, չենք խնդրում, պահանջում ենք, որ զինվորները մինչև նոեմբերի 30-ը շեշտում են, նոեմբերի 30-ը դուրս գան Արցախի հանրապետությունից։ Հետո արդեն ինչ կլինի, դա արդեն ժամանակը ցույց կտա։ Մենք հիմա պահանջում ենք, որ երեխաները մինչև նոեմբերի 30-ը դուրս գան Արցախի հանրապետությունից։ Եվ մենք, քանի որ այս տարի, այս օրերի ընթացքում ականատես եղանք նրան, որ վարկյանների, ռոպեների ընթացքում մեր գյուղերը դատարկվեցին, որովհետև դա նախապես ադրբեջանական սահման էր, որի մասին մենք նախապես տեղյակ չենք եղել, մենք հիմա անհանգստանալու ունենք, որ ամսի 30-ից հետո, երբ որ Լաչինի ճանապարհը կլինի շատ վտանգավոր, մեր երեխաները կմնան գերի Արցախում։ Իսկ մենք այսօր տեսնում ենք, որ կառավարությունը իվիճակի չի գերիների համար պայքարելու, գերիներին Հայաստան բերելու։ Դրա համար մենք այսօր խնդրում եւ աղաչում ենք հայությանը, ոչ թե կառավարությանը, այլ ժողովրդին։ Ժողովուրդ, այդ 45 օր, որ հպարտ զինվոր էիք ասում, քաջ զինվոր, զինվոր ցավը տանեմ, եկեք կանգնեք, այդ երեխեք ովքեր ողջ են մնացել, գոնե թե ու թիկունք լինենք, այդ երեխեքը գան հասնեն տուն։ Մենք այսօր իմ տղան շախմատիստ է, իր ամբողջ կյանքը նվիրել է սպորտին, բայց հայրենիքի պաշտպանելուց ինքը չի խուսափել եւ իր պարտքն է կատարել։ Ես խնդրում եմ շախմատի ֆեդերացիային աջակցել այս հարցում։ Դուք Արցախում ունեք շատ շախմատիստներ։ Ես չեմ ուզում անվանել ոչ մեկի անունը, ուղղակի թե ու թիկունք եղեք ձեր զինվորներին, ձեր շախմատիստներին, ովքեր այսօր հայրենիքի առաջ իրանց պարտքն են կատարում։ Ի վերջո ինչ որ մեկը պիտի ինչ որ մի բանի համար պատասխանատու լինի։ Գերիների համար չենք կարող, մահացածների համար չենք կարող, բայց գոնե ողջերի համար պետությունը կարող։
պատասխան տա, թե չէ։ Ես ուղղակի պահանջում եմ, որ մեր խնդրանքը հենց այս պահին մեզ թող բերեն, բոլորն են պատասխան։ Ես խոնարհվում եմ բոլոր զոհվածներին, բայց այս պահին իմ ակցիան այլ է։ Եվ եթե այսօր կառավարությունը պաշտոնապես չասեց երեխաները, զինվորները երբ են լինելու Հայաստանում, այստեղ լինելու է հացադուր։ Բոլորով միասին պատրաստենք այդ հացադուրին ակցիային մասնակցելու։ Ո՞նց չի քննարկվում, Մանը Ալքնեա։ Դանիելյան։ Դուրս եկ ծայրը։ Տղայս հետ խոսում եմ, իրականում ասեմ պայմանները անչափ վատն են, բայց այդ ամեն ինչը մենք հիմա դնում ենք երկրորդական պլանի, որովհետև երեխաներիս ունեն արդեն ստամոքսի խնդիր, ստամոքսը ցավում է։ 45 որ պատերազմի տարիներին ինչ են սովետ մի օրերի, պլյուս դրա մակարոն են խաշում երեխեքը որոտ են, ով ապես է տենց առհամարական վերաբերմում սիվորի հանդեր, ունեն առողջական խնդիրներ, ունեն հիգենիայի խնդիրներ, բայց էլի եմ ասում, մենք էլ բոլորը որպես ծնող պատրաստ ենք մեր երեխանի հանմար անելու, մենք պետությունից ոչ մի բան չենք ուզում, ոչ ուզում ենք մեր երեխեքին հաց տա, ջուր տա, բժշկի տանի, ամեն ինչ մենք պատրաստ ենք անելու, բայց գոնե երեխեքին հանի, անվտանգությունը պարտավոր է ինքը հոգա երեխաների։ Իմ տղան մի տարի 3 ամիս է արդեն, որ ծառայում է Մարտակերտ։ Կապ կարողանում եմ խոսել, երբ որ հասանելի է լինում, երբ որ հասանելի չի, չեմ խոսում, իմ հասկանալ եմ։ Իմ պահանջը կառավարություն, ինչ է, բոլոր Արցախում գտնվող զինվորների, ծնողների պահանջն է, որ երեխաները մինչև նոյեմբերի 30-ը դուրս հանվեն Արցախից, որտեղ մենք ունենք մտավախություն, որ երեխաները Լաչինի վտանգավոր ճանապարհի արդյունքում կարող են դառնալ ռազմագերի, որի ցանկությունը մենք չունենք։ Մենք ուզում ենք այդ երեխեքը, որ ողջ են մնացել, իրանք գան հասնեն իրանց տունը։ Մնացած արդեն հիվանդ են, ստամոքս, ինչ է, դա արդեն մենք կկարգավորենք։ Թող, չենք ասում պարացում, կարեծարայությունը կարող են այստեղ շարունակեն, ոչ մեկ չի ասում։ Կամ եթե արդեն կառավարությունը մեզ կհրամցնի այնպիսի իրավիճակ, որ մենք կզգանք, որ անհանգստանալու ոչինչ չկա, գուցե եւ Արցախում ծառայեն, ես դա չեմ քննարկում այս պահին, բայց երբ որ մենք վստահ կնենք, որ երեխաները վտանգավոր չի ընտեղ մնալը, եթե այսօր գերի են ընկնում մարդիկ, եթե այսօր ծնողը գնում է երեխուն տեսնելու ճանապարհը վտանգված, այն ինչի մասին է խոսքը։ Այսօր ծնողները, որ եթե դուք ուղղակի լսեք ծնողները ինչեր են պատմում, կող կողքի, վտանգված, այդպես չի կարելի, չէ՞, ինչ որ մեկը պիտի պահի, չեն կարող ամբողջ կյանքներս, ասենք, ռուս խաղաղապահը կպահի։ Դուք ասացիք այսօր հացադուլի… Հացադուլ, եթե կառավարությունը այսօր հստակ պատասխան չտվեց, կոնկրետ օրով, որ օրն են զինվորները դուրս գալու այնտեղից, կլինի հացադուլ միանշանակ, դա արդեն էլ չի քննարկվում։ Ոչ մի հոգով, ովքեր որ ցանկանան, ասեմ, ցանկացողներ շատ կլինեն։